27 տարի Հայաստանում այս կարգավիճակում մարդկանց իրավունքների պաշտպանությունից հետո ես ոնց որ ավելի շատ իմ ծառայություններն եմ ուզում առաջարկել եվրոպական դատարանին։ Ընդհանրակարգից կարելի է հարցնել, այսօր հարցազրույցներն են, եթե կարող եք, էլի ինչ հարցեր են պարունակում եւ ինչպես են գնահատվելու 7-ը։ Գիտեք, որպեսզի ես հիմա երկար չպատմեմ ու հետո էլ հանկարծ հիշողությանս ամեն ինչ չէ, որ սենց անգիր հիշում եմ, մի բան մոռանալու պատճառով սխալ ինֆորմացիա չտամ, կա որոշում, վարչապետի կողմից կայացված որոշում, որտեղ հենց այդ գնահատման չափանիշները նշված են բավականին մանրամասն։ Նորմալ է ձեզ համար այդ չափանիշները, խնդրահարույց չեն։ Կարևոր որ բոլորի համար նույնն են, մնացածը արդեն։ Իսկ կազմի մասով ինչ սպասելիքներ ունեք հանձնաժողովի անդամների մասով հաշվի առնելով ձեր գործունեությունը։ Գիտեք, կազմի մասով դե ովքեր ներգրավված են այն կառույցների ղեկավարները կամ ներկայացուցիչները, որ կառույցներին, որ այս հարցը կարող է վերաբերվել։ Այդ առումով ես չունեմ, համարյա չունեմ ինչ որ անհամաձայնություններ կազմի հետ, այդ համարյան էլ թույլ տվեք մանրամասն։ Պարոն Ալումյան, դուք քաղաքական բազմաթիվ հնչեղ գործերով փաստաբան եք եղել, ինչ եք կարծում, ձեր այդ փաստաբանական գործունեությունը կարող է ազդեցություն ունենալ հանձնաժողովի կայացվելիք որոշման վրա։ Գիտեք, ինչքան տեսնում եմ, մտադրված են թափանցիկ մրցույթ կազմակերպել, ամեն դեպս մինչև այս պահը այդ տպավորությունն է, այս պարագաներում ես կարծում եմ արդյունքները կբխեն մարդկանց գիտելիքներից և նրանց տված պատասխաններից։ Ես քիչ եմ տեսնում հավանականությունը, որ կարող է անարդար մոտեցումներն են ելնելով որևիցե այլ գործոններից, այդ թվում նաև ելնելով ձեր նշած գործոնից։ Կան ուսանցքներ, որ կարող են իշխանության մոտ թեկնածուին նախապատվություն տալ։ Լուրեր կան, որ Վահե Գրիգորյանին են ամեն կերպ փորձում անցկացնել կոնկրետ։ Կարող են փորձել անցկացնել, կան այդտեղ ինչ որ, չգիտեմ, գնահատման չափորոշիչներ եւ այլն, որ կտրվի իշխանության թեկնածուին կամ իշխանության մոտ կանգնած մարդուն։ Գիտեք, մենք այստեղ բոլորս ովքեր մասնակցում ենք, մենք կարծեք թե այնպիսի մարդիկ ենք, ում իրավունքները խախտելը դժվար է։ Ես չեմ կարծում, որ մեր իրավունքները այդ առումով հնարավոր կլինի խախտել, այդ թվում նաև իմ իրավունքները։ Ես ինքս իմ իրավունքը կկարողանամ պաշտպանել, եթե խոսքը իմ մասին է, եթե տեսնեմ, որ ընթացքը կամ գնահատման արդյունքները արդար չեն եղել։ Այնուամենայնիվ այդպիսի կանխատեսումներ չունեմ։ Հնարավոր է, չէ, հարցազրույցը։ Այո։ Դե կարող են լավ գնահատել, միջին գնահատել, բավարար գնահատել կամ գիտեք, շատ դժվար է ոչ արդար գնահատել, հույսով եմ, որ այդպիսի ցանկություն չի առաջանա, բայց ամենայնիվս եթե էլ առաջանա, շատ դժվար է անարդար գնահատել այն պարագայում, երբ որ ամբողջ ընթացքը տեսաձայնագրվում է։ Պարոն Ալումյան, և վերջին հարցը, եթե կարելի է, հիմա այստեղ դուք կկարողանաք մաքսիմալ անկեղծ պատասխանել այն ինչ մտածում եք, ինչու եմ ասում, որովհետև այդ քաղաքական գործերով, որոնց մասին ես խոսում եմ, դուք քննադատել եք իշխանություններին, դատախազությանը, հիմա այդ նույն անձինք պետք է ձեզ հարցեր ուղղեն, չի բացառվում նաև ինչ-որ ոչ կոնկրետ գործերի մասին, բայց քաղաքական հնչերանգ ունեցող։ Դուք հիմա այստեղ կաշկանդված չեք լինի, մաքսիմալ անկեղծ լինել, ես դրա համար էի հարցնում։ Ես կհրաժարվեմ պատասխանել որևէ քաղաքական երանգ ունեցող հարցի և ձեռնպահ կմնամ այնպիսի պատասխաններից, որոնք կարող են քաղաքական մեկնաբանություններ, որոնց կարող է հետագայում քաղաքական մեկնաբանություններ տրվի։ Սա այդ տեղը չի եւ այդ ընթացակարգը չի, որը ենթադրում է քաղաքական գնահատականներ։ Շնորհակալություն։